չհրաժարվեցի։ Խոսքից մի մասը մյուսի հետ կարող է ուղիղ կապ չունենա, բայց կապը այնքանով է, որ վերաբերվում է մեր այսօրվա օրվա այն դժբախտությանը, որի մեջ հիմա մենք գտնվում ենք։ Իմ կարծիքով մենք պետք է նախևառաջ պատասխանենք մի քանի հարցերի։ Հարց համար 1. Արդյոք մեզ պետություն պետք է եւ եթե պետք է, ապա ինչպիսի պետություն է մեզ պետք։ Եվ այս հարցի պատասխանը պետք է հանդությանը տան ազգի էլիտաները։ Հարց համար 2. Արդյոք մենք հայերս ունակ ենք, որպեսզի ստեղծենք կանոններ եւ այդ կանոններին բոլորս ենթարկվենք։ Մենք 30 տարի ցույց ենք տվել, որ մենք հայերս հլևոր ունակ չենք ստեղծել կանոններ, որին կարող ենք բոլորս ենթարկվել։ Այս առաջին երկու հարցերը բովանդակային քննարկումներ են ենթադրում եւ այստեղ պետք է մենք ունենանք կոնսենսուսի մոտ իրավիճակ։ Եվ երրորդ հարցը, ամենացավոտ հարցը, ինչ է մեզ հայերիս հետ տեղի ունեցել։ Ինչ է մեզ հետ տեղի ունեցել ոչ թե Բագրատունիների կառավարման ժամանակահատվածում, ոչ թե Բրեժնևյան տարիներին, Կիլիկյան Հայաստանում, այլ ընդամենը 3 առաջի օրը։ Ինչ է մեզ հետ տեղի ունեցել վերջին 3 տարիների ընթացքում։ Մենք կարող ենք ամբողջությամբ անկեղծանալ, իմիջիայլոց երբ որ հրապարակային խոսքով են մարդիկ հանդես գալիս, միգուցե այդ թվում ես։ Բոլորի խոսքերի 95%-ը ճշմարտության են համապատասխանում, բոլորի։ Բայց այն 5%-ի մասին մենք չենք խոսում եւ այդ 5%-ն է, որ քանդես մեր երկիրը։ 98% ճիշտ է, 99% ճիշտ է, 95% տարբեր մարդկանց մոտ տարբեր է, բայց այն 1%-ը արի ուտես, որ ավելի ուժեղ գտնվեց, քան թե 99%-ը։ Ինչ է տեղի ունեցել մեզ հետ։ Այս մասին մենք էլի չենք կարողանում անկեղծանալ։ Ինչու՞, որովհետև այսպիսի մի ֆենոմեն կա, մենք կոլեկտիվ էտիկետը մշտապես ավելի բարձր ենք դրել, քան թե ճշմարտությունը։ Որովհետև երբ որ մենք մի բան խոսում ենք, որը մեր խմբային շահին հակասում է, խոսքից հետո մեզ կմոտենան մեր ընկերները եւ կասեն, «Ես ինչ ես անում»։ Իմիջիայլոց նույն իրավիճակը այսօր իմ քայլ խմբակցությունում է։ Այս մարդկանց սովորացրել են, որ եթե դու մի բան ասես ճշմարիտ, բայց մեր խմբային շահին հակասող, դա դավաճանություն է։ Իմիջիայլոց այդպես է եղել նաև նախկինում։ Ինչ ունենք մենք այսօր։ Մենք այսօր ունենք պետության չգոյություն։ Ինչ է պետությունը։ Պետության բոլոր սահմանումները, որ մենք վերցնում ենք, որևէ սահմանման մեջ Հայաստանի Հանրապետությունը չի կարող ընկալվել որպես պետություն։ Օրինակ, պետությունը հասարակական քաղաքական կազմակերպություն է, ընդգծված տարածքում, որն ունի սուվերենություն եւ օրինական բռնություն կատարելու մենաշնորհ։ Այստեղ չկա մի իշխանություն, որը ունենա օրինական բռնություն կատարելու մենաշնորհ եւ կարողություն, իսկ սուվերենությունից խոսելը ընդհանրապես ծիծաղելի է։ Մենք ունենք հազարավոր զոհեր, իմիջիայլոց երբ որ ասում են ինչու հասարակությունը adekvat չի ընկալում այս իրավիճակին, սա հոգեբանական ուղղակի ֆենոմեն է։ Եվ այդ ֆենոմենը կայանում է նրանում, որ ընտանիքի վերաբերեմ, հա, օրինակ, երբ որ հոր մեկ երեխան է մահանում, այդ մարդը ապրում է X ծավալի ցավ, եւ երբ որ երկրորդ երեխան է մահանում, ցավը չի կարող կրկնալ պատկվել երկրորդի դեպքում։ Մեկից մի քիչ է ավելանում ծավալը։ Երրորդի դեպքում այդ ավելացածից շատ ավելի քիչ է ավելանում։ Ինչու՞, որովհետև եթե կորստի հետ զուգահեռ աճի ցավը, այդ մարդը ուղղակի կխենթանա։ Եվ սա նաև եթե պրոյեկտ ենք հասարակության վրա, նաև սա հասարակության պաշտպանողական ռեակցիան է, որը նորմալ է։ Եվ այստեղ նաև պետք է ասել, ինչ ունենք մենք այսօր, նաև մենք պետք է խոսենք, իսկ ինչ ունենք մենք երեք։ Իսկ երեք մենք ունենք մի իրավիճակ, երբ որ 44 օր պատերազմի ժամանակահատվածում իմիջիայլոց ես վստահ եմ, որ այո, Արծրուն Հովհաննիսյանն էր այդ թագակիրը ստի,
եւ այնտեղ մի աղջիկ կար, ում անունը չեմ հիշում, Շուշան։ Բայց ես վստահ եմ, որ հայերից ով էլ լիներ, կաներ այն, ինչ արել է Արծրուն Հովհաննիսյանը։ Ես ուղղակի վստահ եմ։ Եվ այստեղ կարելի է նաև հարց տալ, լավ Արծրունը խաբում էր, դուք էլ կամ մենք էլ չխաբվեինք։ Չխաբվեինք։ Տայք գլուխը ջարդենք մի հատ։ Ես օրինակ հոկտեմբերի 13-ին պատերազմի են ամենաթեժ պահին հրապարակային խոսքով հանդես եկա, որտեղ ասացի, որ օր առաջ պետք է դադարեցնել այս մսաղացը եւ Փաշինյանը պետք է հրաժարական տա։ Ես իմ երկար տարիների ընթացքում բազմաթիվ դեպքեր են եղել, երբ որ ես ինձ զգացել եմ իսկոյ, բայց այն լեկտի հարձակումը, որը տեղի ունեցավ իմ նկատմամբ, իմ ընտանիքի նկատմամբ, անհնար է ուղղակի մոռանալ։ Եթե մինչև այդ ինձ մեղադրում էին Քոչարյանին վաճառված լինելու մեջ, Սերժին, Կարեն Դեմիրճյանին, այստեղ արդեն մտան Ալիևին վաճառված լինելու մեջ մեղադրողները։ Եվ դա Եվից մեղադրում էին մարդիկ, ովքեր հիմա ասում են Նիկոլ Տավաճյանը պետք է հեռանա։ Եվ իրենք նույնիսկ չեն ներողություն խնդրում, լավ, իրենք իրենց պահում են այնպես, կարծես թե այսպես էլ պետք է լիներ։ Ասում են Նիկոլ Տավաճյան։ Հիմա ասեմ, որ Նիկոլը իր կերպարով որևէ բանով չի տարբերում այդ մարդկանցից։ Նիկոլը այս մարդկանց, այս ժողովրդի ծոցից դուրս եկած մարդ է։ Դա երեք էր։ Դրանից առաջ մենք ինչ ունեինք։ Դրանից առաջ մենք ունեինք հետևյալ իրավիճակը։ Եկել էր իշխանության մեկը, բերել էին իշխանության մեկին, ով ասում էր, որ քանի որ ես ձեզ ազատել եմ նախկին կոռումպացված, չգիտեմ, մարդակեր իշխանություններից, դուք պետք է ինձ երկրպագեք։ Ինքը իրեն դրել էր քաղաքական մեսիայի տեղ, եւ երբ որ ես օրինակ 19 թվականին լրագրողների հետ այդպես առանձին զրույցեր, ասում եմ, այս մարդը իրեն մեսիա է զգում։ Չէ, դե լավ է, ինչ մեսիա։ Այո, ինքը իրեն դրել էր մեսիայի տեղ եւ ժողովուրդը թույլ տվեց, որպեսզի ինքը իրեն այդ տեղում կոմֆորտ զգա։ Եվ ընդհանրապես իր 2 տարվա կառավարման այսպես կոչված ընթացքում ինքը ունեցել է մեկ նպատակ։ Քանի որ ինքը մեսիան է, հետեւաբար իշխանության բոլոր ճյուղերը պետք է ենթարկվեն իրեն։ Դատական իշխանությունը պետք է ենթարկվի իրեն, նո դե գործադիրը բնականաբար իրենն էր եւ նաեւ օրենսդիր իշխանությունը պետք է ենթարկվի իրեն եւ նա ասում էր այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվում ժողովրդի վարչապետին, այդ մարդիկ չեն ենթարկվում ժողովրդին, այդ մարդիկ ժողովրդից եւ պետությունից դուրս են, իմիջիայլոց սա ճանապարհ է, որը տանում է դեպի ֆաշիզմ։ Ֆաշիստական բոլոր ռեժիմների պատճառաբանությունները հետևյալն են։ Դու ինձ քննադատում ես, դու ինձ չես քննադատում, ժողովրդին ես քննադատում, եւ այդպես ստեղծվում են ֆաշիստական ռեժիմները։ Իմիջիայլոց եւս մեկ պահ կա, երբ որ էլի այդ ընթացքին է վերաբերվում, այստեղ պետք է ավելացնեմ նաեւ մի բան։ Նա ասում էր դատական իշխանություն, օրենսդիր, գործադիր եւ նաեւ Արցախ։ Նա ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ինչու էր ասում։ Այստեղ եւս ըստ իս հոգեբանական էր պատճառը, որովհետեւ Արցախը Հայաստանի մարզ է, սրանով ինքը իր մեսիջը այն էր, որ հարգելի նախագահը չէին ասում էին մարզպետ, բան, դուք պետք է մեզ ենթարկվեք, դուք իրավունք չունեք անկախ լինելու։ Դուք պետք է ենթարկվեք Հայաստանի ժողովրդի կամքին։ Իմիջիայլոց այդ ժողովուրդը որ ասում են, ամենաշատ այդ իսկ քվեները, որ ստացել է 18 թվականի դեկտեմբերին, եղել է մոտավորապես 40%-ի 70%, այսինքն ընտրելու իրավունք ունեցողների 28%-ը։ Ես մի քիչ պակասեցնում եմ, հա, կլորացնելով։ Այսինքն այնպես չէ 90% իրեն ձայն են տվել։ 31%։ Այսինքն Արցախը պետք է իրեն ենթարկվեր եւ դատական բոլոր իշխանությունները եւ նաեւ ինքը պարակտում էր ժողովրդին, իմիջիայլոց պարակտում էր ժողովրդին ոչ թե իրենց սոցիալական հայացքներով քաղաքական, այլ դու չափ ես, նա նիհար է, դու բոյով ես, նա բոյով չի, այն մեկը թալանչի է, մյուսը թալանչի չի եւ այսպես շարունակ։ Եվ ինքը այս բնազդային նկարագրիչներով կարողացավ պարակտել ժողովրդին, իմիջիայլոց սա եւս ճանապարհ էր, որը տանում էր դեպի ֆաշիզմ,
Եվ դա իրեն մոտ ստացվեց։ Դա իրեն մոտ ստացվեց, մենք պետք է հասկանանք, որ մենք թույլ ենք տվել, որ այս ամենը տեղի ունենա։ Իսկ դրանից առաջ ինչ տեղի ունեցավ, դրանից առաջ տեղի ունեցավ ընդհանրապես մի հետաքրքիր գործողություններ, որը ներկայացվեց հասարակությանը որպես թավշյա ոչ կռնի սիրո եւ հանդուրժողականության հեղափոխություն։ Այդ հեղափոխությունը ծայրից ծայր եղել է պատրաստված անհասկանալի ուղղակի գործողություններով համեմված մի շղթա։ Վերցրեք առաջին օրը մարտի 31-ին, երբ որ Փաշինյանը այստեղից շարժվեց դեպի Երևան, այդ օրվանից սկսած մինչև մայիսի 8-ը բոլոր գործողությունները, որը տեղի ունեցել Փաշինյանի այդ խմբի կողմից եւ իշխանությունների կողմից, ուղղակի որևէ տրամաբանությանը չեն ենթարկվում, որևէ։ Իմիջիայլոց այս մասին ես խոսել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ լինելով հանդերձ, ես այս մասին խոսել եմ 2018 թվականի ապրիլի 5-ին, երբ որ Փաշինյանը այստեղից քայլում էր, ես ապրիլ 2018-ի 5-ին։ Եվ այո, դա արժանացավ իմ այսպես կոչված ընկերների զայրույթին, թե ես ինչ ես դու խոսում, որովհետև կան մարդիկ, այո, որոնք մշտապես ասել են, որ կորպորատիվ էտիկետը մեզ համար ստորադասվում է ճշմարտությանը, հատկապես եթե խոսքը վերաբերվում է նման գործընթացներին։ Եվ դրանից առաջ ինչ տեղի ունեցավ, դրանից առաջ տեղի ունեցածը իր մասշտաբներով բնականաբար փոքր էր, բայց ինձ համար շատ նշանակալի։ Դրանից առաջ Փաշինյան Նիկոլը, դա արդեն 2017 թվականի հոկտեմբեր ամիսն էր, փորձելով ձերբազատվել կուսակցությունում իրեն ոչ հարմար մարդուց, իրեն մոտ դա չստացվեց եւ ուղղակի լուծարեց ողջ կուսակցությունը, տարածքային կազմակերպություններով եւ քաղաքական խորհրդով, եւ դա նորից այսպես ներվեց, թույլ տրվեց եւ դա նորից տեղի ունեցավ եւ հետագայում այն ինչ որ ինքը արեց երկրի հետ, մինչև դա ինքը դա այդ ամեն ինչը արել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում, ավիրելով, քանդելով բոլոր կազմակերպությունները։ Ահա այս ամենի մասին պետք է տեղի ունենա բովանդակային զրույց եւ բովանդակային զրույց վարողը պետք է ոչ թե 95% ճշմարտությունը ասի, այլ 100% ճշմարտությունը ասի։ Ճշմարտություն, որը նաև կարող է իրեն վնաս տա, իր ազգին վնաս տա, տեսեք, երբ որ մենք խոսում ենք, ես արդեն վերջացնում եմ սա էլ ասեմ, երբ որ մենք խոսում ենք պարտության մասին, մեկ-մեկ ասում ենք, մենք չենք պարտվել, դա Փաշինյանն է պարտվել։ Ես նույնպես դա ասում եմ, բայց դա սխալ է, մենք բոլորս պարտվել ենք։ Միգուցե մեր պարտությունը ավելի մեծ եւ սոսկալի չափերի է, քան թե Փաշինյանի պարտությունը։ Երբ որ մենք ասում ենք թուրքերը մեզ ծաղրում են, այդ թուրքերի տեղը ներողություն եմ խնդրում, ով լիներ, որ մեզ չծաղրել, իմիջիայլոց մեզ ծաղրում են ոչ միայն թուրքերը, մեզ ծաղրելու իրավունք ունեն ռուսները, ֆրանսիացիները, ամերիկացիները, դուք պատկերացրեք մի իրավիճակ կա, երբ որ մարդ ով լրջագույն կասկածներ կան, որ այդ մարդը թուրքական գործակալ է, լրջագույն կասկածներ կան, հələ չեմ ասում ապացուցված է, լրջագույն կասկածներ կան, այսօր նստած է սեղանի գլխին, եւ մենք դա հանդուրժում ենք, եւ մենք դա տեսնում ենք, եւ հետո ասում ենք, բա թուրքերը մեզ ծաղրեն, բա պիտի ծաղրեն, բա ինչ պիտի անեն, ներողություն եմ խնդրում, բա պիտի ծաղրեն, ինչ է եթե հայկական Հայաստանի ԱԱՑ գործակալը նստած լիներ այնտեղ, միլի մեջլիսում, որպես նախագահով, մենք թուրքերին չենք ծաղրենք, ծաղրենք։ Մենք պետք է ընդունենք իրականությունը, որը այս ընթացքում հայերիս համար շատ դառն է, մենք էսկապիզմով չպետք է զբաղվենք, մենք չպետք է փախնենք իրականությունից, եւ միայն իրականությունը ամբողջապես ընդունելով մենք կարողանանք կառուցել պետություն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։